4 միլիոն 400 հազար դրամ ամենտասորը 1 Vivaro-ի Royal Poker-ում։ Տարժ քո Royal Cash-ը։ Vivaro, խաղա։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Ուկրաինայում ապրող հայ գեղանկարիչ Բորիս Եղիազարյանը վաճառում է իր կտավները եւ գոյացած գումար ուղարկում պատերազմի ընթացքում զոհված եւ վիրավորված զինծառայողների ընտանիքներին։ Օնլայն տեսակապով կխոսենք Գևում ապրող նկարչի հետ, մեր հայրենակցի հետ։ Բարև ձեզ, պարոն Եղիազարյան։ Պատերազմի ընթացքում աշխարհասփյուռ հայությունը օգնում էր Հայաստանին, Արցախին, պարտությունից հետո շատերը հիասթափվեցին, շատերը թևաթափ եղան։ Դուք ունեիք անձնական խնդիրներ, առողջական խնդիրներ, բժիշկները ձեզ մոտ ախտորոշել են քաղցկեղ։ Ինչպես եք ուժ գտնում այս պայմաններում, այդ իրավիճակում օգնել Հայաստանին, Արցախին։ Ուժ որտեղից ինձ, ուժ Աստված է տալիս։ Ես իբրև գեղանկարիչ սովորել եմ միշտ նկարելուց առաջ խնդրեմ, որ Տեր Աստված, առանց քեզ չեմ կարող անեմ ոչինչ բարի, ոչինչ գեղեցիկը։ Դու ոչ մի ինձ, դու ինձ ուժ տուր, ողջություն տուր, որ ես ստեղծեմ գեղեցիկը բարին, ու թող ծառայի նեղյալների, կարիքավորների օգուտի ուրախությամբ։ Այս աղոթքով ես նկարում եմ, Աստված ուժ է տալիս։ Իսկ հիվանդությունը շատ դժվար ծանր, ասում էին ամբուժելի հիվանդություն էր, բայց փառք Աստծո, Աստված հրաշք գործեց, տվեց բարի ուժեղ բժիշկներ, խելացի բժիշկներ, իմ օպերացիա անող բժիշկը շատ հավատով մարդ է, Աստվածը հավատ, Աստվածը սեր, ու տենց բժշկեցին, քիմիոթերապևտս ու օպերացիոն բժիշկը շատ լավ բժիշկներ, բժշկեցին ու հետո ստուգումներում պարզվեց, ոչ մի այդ ախտանիչ միկրոբ ոչինչ չկա, լիակատար առողջ եմ, մնացել է երկու քիմիա եւ ուտենց ես շարունակում եմ նկարել, ուժ ունեմ, էներգիա ունեմ, աշխատում եմ, հիմա եւ դաչայում եմ աշխատում, եւ գնում եմ արվեստանոցում եմ նկարում, այդպես որ հույս ունեմ, նպատակ ունեմ, ես կովիդը վերանագամ Հայաստան մի գեղեցիկ ցուցահանդես բերեմ, այդպես փառք Աստծո։ Դուք թեև այս պահին գտնվում եք Ուկրաինայում, վաղուց եք մեկնել, բայց միշտ հետևել եք Հայաստանում տիրող ներքաղաքական իրավիճակին, գործընթացներին, ըստ ձեզ ինչ է կատարվում այս պահին Հայաստանում։ Նու ասեմ, այս պահին Հայաստանում հրաշալի վիճակ է, այնպիսի վիճակ է, որ չի եղել 30 տարիների անկախության տարիներին։ Ես շատ գոհ եմ, որ ընտրություններում այսպեսի ընտրություն տեղի ունեցավ, շատ ափսոսում եմ, որ պետականամետ հրաշալի կուսակցություններ, ազգամետ պետականամետ կուսակցություններ չանցան, շատերը որ չանցան, պարլամենտ, շատ ափսոսում եմ դրա համար, բայց դրանք են կուսակցություններ էին, որոնք իրենց դրեցին, այսպես ասած, ժողովրդի ընտրությունը, Փաշինյանի ընտրությունը ապահովելու համար, իրանք իրանց չռեկլամեցին, իրանք դրեցին իրանց բոլոր ուժերը, որպեսզի Փաշինյանը նորից դառնա վարչապետ, եւ այնտեղ շատ խելացի մարդիկ կան, կարծում եմ, որ նրանք պիտի ներգրավեն իշխանություններում, պետական կառույցներում աշխատելու, եւ հուսով եմ, որ այդպես կլինի։ Նոր ժամանակներ են, աշխարհակաղակական նոր ժամանակներ են ամբողջ աշխարհում, ասեմ ձեզ, շատ մեծ տարբերություն կա Ուկրաինան, այսպես ողբերգական վիճակում է, թե ում ընտրեց ժողովուրդը ստեղ Ուկրաինայում, Ուկրաինայում ժողովուրդը ընտրեց կլովնի, որը պրոռուսական, այսպես ծախված վերաբերմունք ունի, և միջազգային ուժերը, կազմակերպությունը, այստեղ ներքին պատրիոտ հարինանվեր ժողովուրդն է, որ դեմն առնում է, թե չէ այդ մարդը իր ամբողջ ճեվությամբ պրոռուսական է, և Պուտինին է ենթարկվում իր ամբողջ օֆիսի կառույցը, ցավոք սրտի, դրա դեմն առնում ենք, որ սա
վարիչտա երկիր, իսկ Հայաստանում ուրիշ բան տեղ ունեցավ, Հայաստանում ժողովուրդ ընտրեց դեմոկրատական սկզբունքներով իշխանություն և ամբողջ աշխարհը ողջունում է, նույն որ գալիս է օգուտ, մեծուկ են կանգնում եվրոպական երկրներ, Ուկրաինան կնախանձեր այդպիսի պատժաշկայի, ոնց որ Հայաստանն ունի, նոր ժամանակներ են, աշխարհակաղակական նոր իրավիճակ է, ես այսպես կասեի, Բայդենը զգուշորեն է վերաբերվում Կովկաս, այսպես ասած, ներգործելու ակտիվ պրոցեսին, բայց անպայման չի թողնի, որ Ռուսաստան, Թուրքիա իրար մեջ ինչ-որ բաներ կիսեն, ազդեցության ոլորտներ ստեղծեն, չի թողի Ամերիկան տենց բան, նոր աշխարհակաղակական վիճակ։ Սակայն մենք տեսնում ենք, որ չափազանց լարված իրավիճակ է այս օրերին Երասխում և Նախիջևանի այդ հատվածում, սահմանամերձ շրջանում, գյուղերում, ըստ ձեզ ինչ է կատարվում։ Բնական է, Ադրբեջանը նույն քաղաքականությունն է վարում, այսօր Ադրբեջանը ուզում է վախեցնել Հայաստանին, թե նոր պատերազմ կստեղծեմ, կարող է արդյոք այդ տեսակ վտանգ լինել, որ Ադրբեջանը նոր մասշտաբային պատերազմ սկսի։ Պրինցիպի ամեն բան հնարավոր է, բայց այս անգամ Ադրբեջանին այդ նույն Ամերիկան թույլ չի տա այդ բանը, նախ, առաջինը, երկրորդը, եթե սկսի էլ պատերազմ, մենք արդեն պատերազմի փորձ ունենք, պարտության փորձ ունենք, մենք կարողանանք Սակայն չունենք ռեսուրս, մենք չունենք այս պահին ռեսուրս։ Եթե պետք լինի, կխառնվի այդ գործին և Ամերիկան, Ֆրանսիան արդեն այդ մասին հայտարարել է։ Եվ այն, որ Փաշինյանը այսօր չի ասում, «Դավայ Ֆրանսիա ջան, եկեք ձեր զորքերը տեղակայեք» և այլն, սա իր խաղն է, որ շարունակում է Պուտինի հետ, որ հետո այսպես զգուշավոր ժամանակը գա Տայոզնի Սայուզից դուրս գալու։ Դա հեշտ բան չի, տեղ պայմանագրեր կան, ռուսական ռազմական բազա է, շատ խելացի խաղ է տանում Փաշինյանը և կրում է Պուտինը, կրում է, փաստի առաջական ունեցնում, ամբողջ աշխարհի առաջ և հայ ժողովրդի առաջ կանգնեցրեց փաստի առաջ ամբողջ Տայուզնի Շայուզին և Պուտինի, որ Պուտինը իր շահերից ելնելով ամեն ինչ անում և ոչնչով չկանգնեց Նեցուկ ըստ անգամ պայմանագրերի Հայաստանը, չկանգնեց Նեցուկ, այլ իր շահերը օգտագործեց, այնտեղ իր ներկայությունը և այլն։ Հիմա Ռուսաստանը ստիպված իր պարտականությունները անում է, բայց ոչ լրիվ, որովհետև երբ որ Հայաստանի վրա կրակոցներ կան, կրակում են Հայաստանի վրա տարբեր զենքերից և ռուսական զորքը այնտեղ կանգնած չի կատարում իր պարտականությունը, սա ևս ցույց է տալիս ամբողջ աշխարհին, որ չի կարող, Պուտինը չի կարող մեր անկախության, մեր պաշտպանության պատասխանատուն լինել, չի կարող։ Մենք հարցը դրվելու է Ռուսաստանից կտրվել, Տայոզնի Սայուզից դուրս գալ, այդ պայմանագրերը չեղյալ հայտարարել և մեր ճանապարհը պետք է լինի քաղաքակիրթ աշխարհ, Եվրոպա, ՆԱՏՕ։ Ինչ տրամադրություններ են այսօր Իշխում, Ուկրաինայի հայ համայնքում Հայաստանի և առհասարակ իրավիճակի վերաբերյալ։ Գիտեք ոնց, ես ասել եմ, ցավով ասել եմ, ուրեմն այստեղ Ուկրաինայում կա կոչվում է հայերի միություն, Ուկրաինայի հայերի միություն, այդ տեսակ միություն կա մեկ էլ Ռուսաստանում, կոչվում է Ռուսաստանի հայերի միություն, աշխարհում ոչ մի տեղ տենց կազմակերպություն չկա, սա կուսակցական սիստեմի կազմակերպությունը, որը ներգրավել է շրջաններ, ռայոններ և այլն, երիտասարդական կազմակերպություններ աստեղծել և այլն, և հայտարարել է, որ ինքը ներկայացնում է ամբողջ Ուկրաինայի հայությունը, Ուկրաինայի 500,000 հայությունը, դա տենց չի, դա կուսակցական սխեմա է, որտեղ հայեր կան, որոնք մասնակցում են։ Այստեղ Ուկրաինայում շատ անգամ ինձ են զանգել, ինձ են ասել, բա որ ջան, ախպեր ջան, ուկրաինացիք,
քաղաքական գործիչներ, պետական գործիչներ, որ ոնց է տենց, որ ոնց կարելի է տենց բան, ոնց կարելի է տենց բան, հազարամյա հայ-ուկրաինական բարեկամությունը, հայերը միշտ Ուկրաինայի համար կանգնած, այս ինչ բան են անում հայերի միությունը, հայերի միությունը ղեկավարում է մարդ, որը պրոռուսական հայտարարություններ է անում միշտ, ինքը ֆինանսավորում է մի հերուստականալ, որին, որը այստեղ արգելքների է անգամ ենթարկվել, ինքը ֆինանսավորում է հերուստականալ, որը համարվում է Ուկրաինայում ամենա հակաուկրաինական, բացահայտ հակաուկրաինական կանալ, ամենա բացահայտ հակաուկրաինական, որը կոչեր է անում, որ Ուկրաինան պետք է հրաժարվի Եվրոպա, Ամերիկա, Եվրոսայուզից, որը կոնստիտուցիայում է գրված Ուկրաինայի Պարաշենկոյի ժամանակ կոնստիտուցիայում հաստատեցին այդ բանը, եւ Ուկրաինայի ապագան միայն Ռուսաստանն է եւ այս տեսակ հայտարարություններ է անում, այդ այդ հերուստականը ֆինանսավորում է մեր այդ տղեն, շատ ազիզ տղա է, լավ տղա է, շատ բաներ գործեր է արել հայերի համար, այս պատերազմի ժամանակ ագին մեքենաներ առավ, բերեց եւ այլն, բայց ինքը իր հայացքներով ռուսական է, ինքը հանդիպում է հայ երիտասարդների հետ եւ պատմում է, որ ինքը եղել է Յանուկովիչի մտերիմ բարեկամը եւ այդպեսին մնում է, չկա Յանուկովիչի կուսակցությունը, բայց ինքը մնում է Յանուկովիչի կուսակցության անդամ։ Իսկ համայնքի, համայնքի շրջանում ինչ տրամադրություններ են իշխում այս օրերին, համայնքի մասին են խոսքներ։ Հայաստանի նկատմամբ։ Այո, եւ իրավիճակի։ Ցավոք սրտի, ստեղ կան մարդիկ համայնքում ամբողջ ընտրությունների ժամանակ նեցուկ էին կանգնում հակապաշինյանական կողմին, ակտիվիստները, այդ նույն կազմակերպության, Սուսուփուս։ Շնորհակալություն հարցազրույցի համար, շնորհակալություն ձեր գործունեության համար եւ մաղթում եմ առողջություն, նորանոր հաջողություններ, հուսանք, որ իսկապես COVID-ով պայմանավորված իրավիճակը կշտկվի եւ առաջիկայում մենք կարողանանք Հայաստանում վայելել ձեր նկարների ցուցահանդեսը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ on-line տեսակապով զրուցում էինք Կիևում ապրող մեր հայրենակից գեղանկարիչ Բորիս Եղեզարյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։